Ախուրիկի միջնակարգ դպրոցի մասնաշենքի շահագործման վերջնաժամկետն ինչպես եկավ, այնպես էլ անցավ։ 2012-13 թվականների ուսումնական տարվա ձմեռնամուտը աշակերտներն ու ուսուցիչները կրկին դիմավորեցին հեղուկ վառելանյութով ծխի ու այնպես էլ չտակացող դասարանների մեջ։ Դժվար է այս պայմաններում աշխատելը, թե երեխաների համար, թե մեզ համար, քամի է լինում, նորմալ չի վարվում։ Դա արդեն պարզ, հիմա դուք դասարանում եք, առնում եք այդ ծխի հոտը, շատ դժվար է, թե երեխաների համար, երեխաների գլուխները հավոր ցավում է ծխից։ Արդյոք մտածում են, որ այս պայմաններում մեր առողջ երեխաներն են հիվանդանում։ Այդ նավթի վարարանները, որտեղ այլևս անհնար է, որպեսի դասա պրոցես կայանա, ընթանա։ Ուսուցիչներն ու աշակերտները անհամբերությամբ էին սպասում դպրոցի նոր մասնաշենք տեղափոխվելուն։ Դպրոցի տնօրենի հավաստմամբ այդ գործընթացի կազմակերպումը, սակայն, որոշակի խնդիրների հետ էր կապված։ Հիմնականում կախված է գույքի և ջեռուցման հետ, որտեղ այնտեղ կացատուն է, և կացատուն աշխատեցնելու համար վառելանյութը մեծ քանակությամբ է անհրաժեշտ։ Գույքի խնդիրներ, որ ասենք գույք էր անհրաժեշտ, գույք չունենք։ Նոր մասնաշենք տեղափոխվելու հետ կապված խնդիրները շատ են։ Նախ մենք գույք չունենք, նոր շենքի համար նոր գույք է պետք։ Գույքը մեկ օրում չի լինելու։ Գույքավորում ես հասկանում եմ լինգավոնային դասասենյակների կահավորում, համակարգչային դասասենյակների կահավորում, ֆիզիկայի ու լաբորատորիա, քիմիայի լաբորատորիաների կահավորում։ Մեկ օրում չլուծվող գույքի խնդրից զատ հենց ձմեռնամուտին առաջ է եկել նաև դպրոցի նոր մասնաշենքի ջեռուցման հարցը։ Կացայատունը հնարավոր չէ գործարկել քիչ քանակությամբ հեղուկ վառելիքով։ Դպրոցը չջեռուցելու դեպքում խնդիրներն ակնհայտ կլինեն։ Ափսոսում եմ նաև, որ մեր pedagogan միջոցներով միլիոն դոլարից ավելի արժեցող այս շենքը բնականաբար կմատնվի անգործության և կարունը մենք կունենանք այն, ինչ կունենանք։ Շատ լավ գիտեն նախագծողները, ծրագրողները, ղեկավար մարմինները, շատ լավ գիտեն, թե ինչքան վառելանյութ է հարգավոր շենքը տակացնելու համար։ Չէ՞ որ դա նոր շենք է, ավելի շատ վառելիք կգնա, հետո սիստեմը շարքից դուրս կգա, դրանք ավելի ծանր հետևանքներ կունենան։ Թեև դպրոցի տնօրենը հավաստեց, որ նոր մասնաշենքը դեռ շահագործման չի հանձնվել, հետևաբար բանալիներն էլ դեռ շինարարի մոտ են գտնվում, այնուամենայնիվ գյուղապետ Վարդի Տեր Գասպարյանը նշեց, որ մասնաշենքը շահագործման է հանձնվել ընթացիկ տարվա օգոստոսին։ Զանգել եմ շինարարին, չնայած քաչ գիտենալով, պարզապես ձեզ հավաստացնելու համար, որ եւ բանալիներն են արդեն հանձնված վաղուց, եւ շենքը պետ ընդունման, հանձման ընդունման ակտով, եւ այդ դպրոցը շահագործման ընդունել է Ախուրիկի կողմից դպրոցի տնօրենը։ Ըստ Չիրակի մարզպետարանի աշխատակազմի կրթության բաժնի պետ Գևորգ Խումաշյանի, համապատասխան ատյանների հետ կա գույքի ձեռքբերման նախնական պայմանավորվածություն։ Նոր մասնաշենքի ձմեռային պահպանության համար մարզպետարանի համապատասխան բաժինը ավելացրել է Ախուրիկի դպրոցին ջեռուցման նպատակով տրամադրվող ֆինանսական միջոցները, որով հնարավոր կլինի նաև շենքը ջեռուցել։ Ուսումնական տարվա երկրորդ կիսամյակը ախուրիկցիները դասերը կանցկացնեն նոր մասնաշենքի տակ ու նոր գույքով համալրված դասասենյակներում։ Համենայն դեպս այդպես վստահեցրեց Գևորգ Խումաշյանը։ Ալա Բաղդասարյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։